Մենք որպես մերսիրելի աստծո կողմից ուղարկված վարչապետի աջակիցներ այն դավաճան ծախվածների ընտակակներին, այն որ 5000 10000 դրամով գալիս են հրապարակ, այդ դրանց հարցերի ունենք, արա, լսեք, արա, բա ուր էիք դուք, արա, բա ուր էիք են ժամանակ, որ կրվում էին, արա, բա դուք խիստ սահմանին չեք, արա, վարչապետ ջան, մենք հոգնել ենք Թավիշից, մեր սիրելի վարչապետ, մենք քո կողքին ենք, Թավիշը դրեք մի կողմ ու պետականացրեք այդ նախին թալանչիների ունեցվածքը, վերջ տվեք Թավիշին, հետ բերեք և մեզ տվեք մեզնից թալանվածը, ես ով եք, արա, դուք ես մեր ընտրած վարչապետի դեմ եք դուրս եկել, մեր աստծո ուղարկած հայրեն ասել վարչապետի նեք ասում դավաճան, արա, ինչ հատ է ստորագրել այդ անդեր դուղթը, բա դուք ուր էիք այդ ստորագրել ու ժամանակ ծախուան ասումներ, ուր էիք, լավա արել, որ ստորագրելա, լավա արել, որ ես կա զոհատովել, զզվծրիք, արա, բա թե շուրնուխը, սյուննիքը, լավա արել, որ տվելա, բա լավ էլ, որ մտել էիք ուրիշի տարածք, տներ էիք շինում, այդ ծախվածներ, լավա արել, որ Սյունիքն էլ ա տալիս, ու շատ լավա արել, որ Ղարաբաղն էլ ա տվել, որովհետև էլ մեր երեխեքը չեն գնա այդ տականք Ղարաբաղցիների համար մեռնեն, այդ մեր վարչապետը ասում էր 2008-ի մարտի 1-ին, ասում էր, որ մեր քաղաքը պիտի ազատենք տականք Ղարաբաղցիներից, ու հիմա ինքը շատ լավ արեց, որ դրանց երկիրը տվեց թուրքերին, արա, թող գնան թուրքերի հետ ապրեն, արա, բա ուր էիք, արա, դուք զաղտա, բայ այդ ուր էիք, արա, խիչ է, բա,